Isabel Abgarian, Hametsektikin Abgarian. Հարգելի պարոն Հովանեսյան, դուք ներկայացրեցիք որպես հիմնավորում մի շարք պատճառներ, որոնց հետ ի դեպ ես լիովին համաձայն եմ, կապված ցածր աշխատավարձների հետ, մոտիվացման բացակայության, պրոֆեսիոնալ կադրերի ներգրավելու խնդրի հետ եւ լավ կադրերի արտահոսքի հետ։ Լիովին համաձայն եմ այդ հիմնավորումների հետ։ Միևնույն ժամանակ այդ նույն հիմնավորումները եղել են այս 3 տարին համարյա, որ մենք արդեն ավականու կազմում ենք, եւ հարց է, չէ՞, առաջանում, արդյոք այս 3 տարվա ընթացքում միայն նոր հասկացանք, որ կադրերի լավ խնդիր կա եւ մարդիկ իրոք ցածր աշխատավարձ են ստանում, որով շատ դժվար է իրականում ընտանիք պահել։ Ուստի հարցս հրատապության հետ կապված է, որ հարցը մնացինք 3 տարի, բերվեց արտահերտ նիստով, ինչը շատ տարօրինակ է, որտեւ արտահերտ նիստի գաղափարը դա հրատապ հարցերն են, որոնք մեր քաղաքի համար հրատապ կարևորություն ունեն եւ պիտի շտապ լուծվեն։ Այն էլ ավականու արձագուրտում գտնվելու ժամանակահատվածում բերել աշխատավարձների բարձրացման նախագիծ, գումարած այն ծանր վիճակին, որում հիմա գտնվում է հանրապետությունը եւ իսկապես բոլորիս հայացքը ուղղված է դեպի սահման։ Ճիշտ ասած, բուն նման օրակարգ այսօր բարձրացնելը տարակուսելի է ինձ համար, եւ կարծում եմ այդ հրատապության հարցը, որը նաֆտիկին Խաչատրյանն էր տվել, դուք պարզաբանելու կարիք ունեք այն ամենայնիվ, ինչու հենց հիմա, ինչու եք արձագուրտից, հա, ավականուն կանչում շտապ ընդունելու, եւ ուղիղ եմ հարցը տալու, կարող է սեպտեմբերին ավականին լուծարելու, հա, օրինակ վարչատարածքային փոփոխության միջոցով լուծարելու ծրագիր կա, եւ պետք է այս հարցն էլ ընդունել, աշխատավարձները բարձրացնել, նոր անել, հա, ուղիղ հարց եմ տալիս, որովհետեւ ինձ էլ այդ հարցը շատ հենց իմացան նման բան գրում էին մարդիկ նամակներով, որ իզաբալա կարող է դա կապված այն բանի հետ, որ ուզում են ձեզ ցրել։ Շնորհակալություն։ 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 Տիկին Աբգարյան, հա։ Ուրեմն տեսեք, այդ ինչ վերաբերվում է ցրելուն, թույլ տվեք չմեկնաբանեմ, որովհետև համենայն դեպս այս նախագիծը դրա հետ կապված որևէ բան չունի, էլի։ Ես չգիտեմ, չեմ ուզում մեջ որ ասեք ուսուներ մեկնաբանել, դրա համար հարցին անդառնամ ըստ էության, հա։ Դուք ասցիք աշխատավարձի բարձրացում բառը մի քանի անգամ, եւ նաեւ պարոն Գյոզալյանը ասեց, ես եւս մեկ անգամ ուզում եմ ձեզ շեշտել, որ բյուջեի համենայն դեպս այն գումարների վրա, որոնք որ որպես աշխատավարձ կամ աշխատանքի, լավ ասեմ, այսպես ձևակերպեմ, աշխատանքի վարձատրում տրամադրվել են, այդ բոլոր ուրեմն միջոցների հանրագումարը չի փոխվելու։ Հետևաբար, այո, հաշվի առնելով սահմանային վիճակը, հաշվի առնելով տնտեսական մնացած խնդիրները եւ այլն, մենք չենք ուրճացնում, չենք ավելացնում բյուջեն։ Մենք պարզապես տեղի ունենում բյուջեի վերաբաշխում, որը ըստ էության, այո, հիմնական աշխատավարձի բաղադրիչի բարձացում է իրանից ներկայացնում, եւ քանի որ եթե չեմ սխալվում, նաև ձեզ մոտ, հա, եւ հանրության մեծ մասի մոտ այդ պարգևատրվճարների համա պարգևավճարների երամսյակային բոլորին, հա, տրամադրելու հետ եւ այլն, այդ բառի հետ կապված դիսոնանս կա, հա, հաճելի չի ականջի համար արդեն դառը այդ բառը, մենք այսպես տեղաբաշխում ենք, ես սարքում ենք հիմնական աշխատավարձի գործը, որովհետեւ դա այս համայնքային ծառայողների աշխատավարձի մասն է 2011 թվականից, դա իրենց աշխատավարձն է, բայց տրվում է երկու ուրեմն տարբեր միջոցներով, բայց դա այս մարդկանց աշխատավարձն է։ Եվ հետևաբար ես եւս մեկ անգամ եմ նշում, մենք չենք ուրճացնում բյուջեն, նաեւ հաշվի առնելով բոլոր այն գործոնները, որը որ դու կարող ես ասել, ես խնդրում եմ դա տարանջատենք։ Եվ արտահերտ նիստի հետ կապված, հարգելի Իզաբելա ջան, էլի եմ ասում, ես մենք ստանց առանձին ենք քննարկում, որ այս 8 գրանցված մարդիկ, մարդա 3 հարց, որպես ոնց պարոն Գյոզալյանը տվեց, ուներան ժամանակը, որպեսի ծավալուն քննարկում լինի, այլ իմաստ չկա։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ պարոն Հովանեսյան, բայց դուք ամեն դեպքում, ես չեմ խոսել բյուջեի ավելացման մասին, այլ ես խոսել եմ ընդհանրապես աշխատավարձների բարձրացման մասին, ես շատ լավ տեղյակ եմ, որ դա
Parkeva Vichara in Fondi Hashpinanum, Meri Evans Neri Hammer, Papochutin Chilin, Vicharum Neri Arumov, Aval Gumacham, Vicharum, Hartz Dache. Yes, Hartz Dache say, Inchue Eis Nahagizarum, Hima, Augustosin, Herapap, Karkov. Im Hartzin Duk Chipatas Hanetik. Yes, Papatas Hanetzi, Tainchue and Kanum, Hima, Bulisin. Schnorkals. Schnorkalem. Levon Zakharyan, im Kailichenbaktun, Hamedzik, Pan Zakharyan. Schnorkalem. So, aber Martik Ofker, Aschatumen, Darbel, Weirerum. Mit Zankutun unen, vor Irens Aschatawarzer, Lini Barzer, Stanan Parkeva, Vajaner. Բայց կարծես թե միշտ ինչ որ նախանձով են վերաբերվում այլ հիմնարկների աշխատավարձերի բարձրացմանը եւ հատկապես պարգեվա վճարներին ինչի սենս նախաբան որովհետեւ այն հարցը ինչ որ ես պիտի տայի ձեզ պարոն Հովանեսյան արդեն եղավ այդ հարցը եւ մենք ֆիքսեցինք որ բյուջեի վրա հավելածած սա չի ենթադրում Ուղղակի մեր քաղաքացիների համար, ովքեր որ մեզ նայում են online ռեժիմով կամ հետո, խնդրեմ ձեզ կամ աշխատակազմի քարտուղարին, եթե դուք այդ թիվը չունեք, նշեք այն մարդկանց քանակը, ներողություն, որ ես պարով եմ ասում, այն թվով քանի մարդու աշխատավարձ է բարձրանում այս նախագծով, Եվ նաև պիտի խնդրեմ, եթե հնարավոր է, նաև աշխատակազմի քարտուղարը եւ այս դեպքում ասի մենք մոտակա ժամանակներում հաստիկների որևէ փոփոխության նախագծեր կամ ինչ որ տեղաշարժեր ունենալու ենք թե չէ։ Հարցը քանի մարդու աշխատավարձ է բարձրանում 2000 մարդու աշխատավարձ է բարձրանում եւ ես ձեզ նշեմ ցավոք չունեմ այս պահին հաշված հստակ թիվը բայց այդ 2000 անձիկ շուրջ 30%-ով 32%-ով ավել նաեւ հարկ են վճարելու պետությանը իրենց աշխատավարձից առնվազն եկամտային հարկով խնդրում եմ դա էլ հաշվի առնեք այսինքն մենք սա գրելուց դա էլ ենք հաշվի առել սեղ Հարցեն կա զուտ տնտեսագիտական, որ չեմ ուզում իհարկե ամեն ինչը հնչեցնեմ, որ շատ մասնագիտական չլինի, բայց դա էլ է պետք հաշվի առնել։ Շուրջ 2000 մարդու մոտ, մարդկանց մոտ, մեր համանքային ծառայողների մոտ, վարչական շրջանից եւ Երևանի քաղաքապետարանի հիմնական գլխամասից բարձրանալու աշխատավարձերը պարոն Զաքարյան։ Եվ էլի հարց կար, որ հնչեցրեցիք։ Հաստիկների հետ կապված ես տեսեք, սա առաջին փուլն է, այսինքն այս աշխատավարձ, հավելավճարի ֆոնդ եւ այլն միավորելը դա նույնպես օպտիմիզացիոն գործընթաց է։ Ես կարծում եմ, որ հիմնական օպտիմիզացիոն գործընթացներից է, սա բերում է պարզեցմանը։ Չէ՞, այս գործընթացը, որ երկուսը դառնում է մեկ, դա արդեն պարզեցման օպտիմիզացիոն գործընթաց է։ Եվ մոտակա ժամանակները ես ինքս անձամբ նույնպես շատ մեծ ցանկություն ունեմ ներգրավել արդեն այլ աշխատանքների հետ եւ բոլորի հետ միասին։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ, պարոն Զաքարյան, պարոն Հովանեսյան։ Հայկ Միրզոյան, իմ քայլի խմբակցություն, պարոն Միրզոյան, համեցեք։ Շնորհակալություն, մինչև հարցից ձևակերպելը, քանի որ որոշակի ուրեմն կարծիքներ հնչեցին, որպեսզի թյուրիմբերնում չառաջանա մեր քաղաքացիների մոտ, ես ուզում եմ ֆիքսել մի քանի բան։ Առաջինը խոսվեց խմբակցության գրպանը լսվելու մասին, նախ ֆիքսենք, որ խմբակցությունը եւ ավականու անդամների ուրեմն աշխատավարձի այսպես ասած փոխհատուցումները իրականում որևիցե մի լումայով ուրեմն չի ավելանում։ Բարձրացվում է միայն համայնքային աշխատողների աշխատավարձերը, որոնք որ աշխատում են երկար տարիներ շատ-շատերը նրանցից ես 250,000 ազգային ժողովի պատգամավորներին նկատի ունեի ու ես շեշտել եմ դա թույլ տվեք շարունակեմ ուրեմն համայնքային աշխատողների աշխատավարձերն են բարձրացել որոնք երկար տարիներ աշխատում են մարդիկ 10-15 տարի եւ ուրեմն աշխատանքային փոստ են սա մեկ երկրորդը նախագծում նշված է, որ վերջի անգամ աշխատավարձի վերանայում տեղի ունեցել 2011 թվականին։ Այո,
Շնորհակալություն, պարոն Միրզոյան, ձեր հարցի համար, իրոք շատ կարևոր հարց է։ Ես քիչ առաջ հաշվարկեցի, որ մեր համայնքային ծառայողները այս փոփոխությունից հետո շուրջ 1.6 միլիարդ միայն եկամտային հարկ են վճարելու պետ բյուջե, և հիմա անդառնամ ձեր ուրեմն հարցին։ Քանի որ այս փոփոխությունից հետո, հոդվածափոխությունից հետո իրականում մեզ մոտ ժամանակները, ես կարծում եմ երևի սեպտեմբերին հոդվածափոխությունը պետք լինելու, այսինքն մենք ամրագրելու ենք այդ պարգևավճարների ֆոնդի տեղաբաշխումը դեպի աշխատավարձի ֆոնդ, պարգևատրման ֆոնդում մնալու է շուրջ 100 միլիոն դրամ, այդ 100 միլիոն դրամը նախորդ 1.9 միլիարդի հետ համեմատ մոտ 20 անգամ ավելի փոքր գումար է կազմում, և հետևաբար տրամաբանական է, որ 20 անգամ ավելի թիրախային է դառնելու այդ գումարի տրամադրումը, և դա ամենակարևոր, ուրեմն, իմաստներից մեկն է, որը մենք դրել ենք այս նախագծի մեջ պարոն Գալջյանի հետ միասին, որ պարգևատրման տրամադրումը լինելու է թիրախային, ավելի նակային և լինելու է ստիմուլային սենց ինչ-որ բաղադրիչ այն մարդկանց, ովքեր որ իրոք համայնքի համար հավելյալ, չգիտեմ, հավեսով քրտնաջան աշխատանք են անելու, և այդ մարդկանց մենք խրախուսելու ենք։ Շնորհակալություն։ Ուրեմն գումարը գնում է դեպի աշխատավարձային ֆոնդ, այսինքն ընդհանուր առմամբ որևից է փոփոխություն տեղի չի ունենում, և արդյունքում մենք ունենում ենք մի փոքր թիվ պարգևավճարների ֆոնդ, որը որ իսկապես թիրախային կգործի, ուրեմն լավ աշխատող, շատ մեծ ծառայություններ մատուցող ուրեմն անձանց համար, այսինքն մենք վերականգնում ենք տրամաբանությունը և նշանակությունը պարգևավճարների, և սենց համընդհանուր ստիպակ չենք լինի պարգևավճարներ տալու։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ, այո, հենց այդպես, ոնց ասցիք։